նմանակման համար, որպեսզի ավելի տեսանելի լինի մեր գործողությունները, մենք ստացել ենք արհեստական վերք ուժեղ արյունահոսությունով, արյունը, որը օգտագործվում է, իսկական արյուն չի, դա պատրաստված է հատուկ նյութերից. Ինչ պետք է անել? Առաջին հերթին պետք է ուղղակի սեղմում կատարել, չմոռանալով պաշտպանվել. Եթե հնարավոր է, եթե ձեր ձեռքի տակ կան մաքուր կամ մանրազերծ վիրակապական նյութեր, պետք է ծածկել վնասված մասը շատ արագ և ուղղակի սեղմում կատարել։ Հնարավորության դեպքում պետք է բարձրացնել վերջույթը։ Այնուհետև, եթե ունենք վիրակապական նյութեր, իսկ այս պարագայում մենք ունենք վիրակապական նյութերը, մենք պետք է սկսենք վիրակապել։ Վիրակապման տեխնիկան կոչվում է, ես ուժեղ սեղմում եմ կատարում, նայեք, վիրակապման տեխնիկան կոչվում է ճնշող վիրակապի տեղադրում ուժեղ արյունահոսության ժամանակ։ Եթե տուժածը կարող է ձեզ օգնել, խնդրեք ֆիքսի ձեռքը, դուք պատրաստեք վիրակապական նյութը և սկսեք վիրակապել ավելի նեղ հատվածից, ցանկալի է վիրակապման ժամանակ դուք լինեք դեմ-առդեմ կամ նախուժացին, որպեսզի հետևեք նրա վիճակի, նրա։ Եթե արյունահոսությունը շարունակվում է, անգամ ձեր ճնշող կապը չի օգնում, ապա ձեռքի տակ եղած որևիցե գործված, մենք կարող ենք տեղադրել վնասվածքի վրա, հնարավորինս ձիք ենք վիրակապում, որպեսզի ճնշում կատարենք վնասված մասի վրա։ Երբ որ ձեր վիրակապական նյութը ավարտվում է, ցանկալի է, որ կապն էլ տեղադրեք վնասված մասի վրա։ Դա ևս մեկ անգամ ճնշում կատարելու հնարավորություն է և արյունահոսությունը դադարեցնելու հնարավորություն է։ Այս վիրակապը, որը մենք հիմա ցուցադրեցինք, կոչվում է ճնշող վիրակապ, ուժեղ արյունահոսության ժամանակ։ Երբեմն սա բավական է, որպեսզի արյունահոսությունը դադարի մինչև բժշկական հիմնարկ հասնելը։ Սակայն, եթե կան մի քանի այսպիսի վնասվածքներ, կամ մենք չենք կարող վիրակապել, քանի որ դեպքի վայրն ավտանգավոր, կամ չունենք որևիցե նյութ, որով կարող ենք վիրակապել, դրանք կոչվում են արտակարգ իրավիճակներ, մենք կարող ենք օգտագործել լարան, եթե արյունահոսությունը ուժեղ է և կյանքին վտանգ է սպառնում։ Լարան տեղադրելու համար նույնպես կարող ենք օգտագործել ձեռքի տակ եղած միջոցները, կարող ենք վերցնել որևէ գործված, միշտ լարանը տեղադրում ենք մեկ ոսկրի վրա, երբ որ ունենք մեկ ոսկոր, և լարանի հիմնական նպատակն է ճնշել անոթը, որը անցնում է ոսկրի վրայով և արյունը մատակարարում է մեր վերջույթը։ Ճնշելով այդ անոթը մենք կանգնեցնում ենք արյան մատակարարումը դեպի այս վնասված մաս, ինչն էլ նպաստում է արյունահոսության դադարեցման։ Կապ ենք դնում արյունից մի քիչ վերև հատվածում, այնուհետև կապի տակ տեղադրում ենք, կարող ենք տեղադրել ձեռքի տակ տեղադրված է միջոց, փայտի պտոր կամ ինչ-որման և պտույտ ենք կատարում մինչև վերջ, մինչև տեսանելի արյունահոսությունը այստեղից դադարում։ Այնուհետև կարող ենք ֆիքսել և շատ կարևոր է նշել ժամը, թե երբ է տեղադրվել լարանը։